Ժողովուրդ ջան, Երևանի լավագույն հատվածում ենք, Մալիբուի այգի, Արամի փողոց, վաճառքի 105 քառակուսի զրոյական բնակարան 14-րդ հարկում, Dragon Garden-ի կողքի շենքն է, Արմուկայի շենքը, պատուհանները այգուն չի նայում, նայում են դեպի Կասկադ։ Հիմա գնամ նկարեմ, նայեք։ Ժողովուրդ ջան, բնակարանի բաց պատշգամբում ենք, Մալիբուի այգի 105 քառակուսի դեպի Կասկադ տեսանով 14-րդ հարկ բաց պատշգամբ ունենք։ Տեսեք, բաց պատշգամբից մտնում ենք ննջասենյակ, ասեմ, որ 105 քառակուսի երկու սենյակ է, բայց ունի հնարավորություն դառնալու երեք։ Մեծ ընդարձակ ննջասենյակ, որտեղից դուրս են գալի նախասրահ, որտեղ կա սանանգույց, լոգասենյակ, միջանցքի վերջում կարաք երկրորդ սանանգույցը կառուցեք։ Տեսեք, հյուրասենյակ ստուդիո խոհանոցի հետ շատ մեծ է։ Այս շենքում ընդունված է այս հատվածը պատ են շարում, ստեղ խրամոկով երկրորդ ննջասենյակն է լինում, դառնում է երեք սենյակ։ Մալիբուի այգի առաջի գիծ, Յասաման ռեստորանի կողքի շենքն է։ Դեպի Կասկադ է նայում, այգի չի նայում, 14-րդ հարկ, զրոյական 105 քառակուսի 399 000 դոլար։